ինչպես է փոխվում մարդու կյանքը, երբ մարդ աշխատում է ինքնավստահություն ձեռք բերելու ուղղությամբ։ Առաջին, սկսում ես իրագործել նպատակներդ եւ չես անհանգստանում, որ քեզ կքննադատեն։ Չես հետաձգում անելիքներդ կասկածների պատճառով։ Հեշտությամբ ասում ես ոչ առանց մեղքի զգացումի, եթե քեզ ինչ-որ բան դուր չի գալիս։ Չես տրվում մանիպուլյացիաներին եւ ճնշումներին։ Ավելի հեշտ ու արագ ես որոշումներ կայացնում։ Դառնում ես ավելի ճկուն եւ կրեատիվ, քանի որ չես վախենում ցանկացած միջավայրում դրսևորել քեզ այնպիսին, ինչպիսին կաս։ Եվ ամենակարևորը, հեշտությամբ ես հաղորդակցվում ցանկացած միջավայրում։ Այս ամենին հասնելու ճանապարհին կօգնի աշխատանքը քոուչի հետ։ Քոուչինգային աշխատանքի ընթացքում մենք քննարկում ենք այն բոլոր ներքին համոզմունքները, որոնք կարող են խանգարել հաջողության հասնելու ճանապարհին։ Օրինակ, գուցե կա թաքնված ներքին համոզմունք, որ ես ավելիին արժանի չեմ կամ ես անհաջողակ եմ։ Նման համոզմունքներից ազատվելը օգնում է ավելի ինքնավստահ քայլել առաջ։ Դրան զուգահեռ նաև քոուչինգային աշխատանքի ընթացքում բացահայտում ենք բոլոր թաքնված ներքին տաղանդներն ու հնարավորությունները, որոնք դառնում են ուժ և հնարավորություն առաջ շարժվելու համար։